Շնորհակալություն, հաջորդ հարցի համար Սերգեյ Բագրատյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի կառավարություն, վերջերս նորից թարմացվեց Հյուսիսարավ ճանապարհի կառուցման հետ կապված որոշակի խնդիրներ, մասնավորապես Սյունիքի հատվածում իրանական կապիտալ ներգրավելու եւ իրանական ընկերություններին պատվիրելու, չնայած որ մրցութային կարգով է, բայց ամեն դեպքում նախապատվություն տալու հնարավորություններ քննարկելով, բայց այդ ճանապարհի հետ կապված նաեւ ինձ հետաքրքիր կառավարությունը դիտարկում է, որ մենք կարող ենք նաեւ առաջարկել իրանական կողմին գազային հաբի տարբերակով, ինչպես որ Ռուսաստան առաջարկում է Թուրքիային, մենք նույնպես կարողանանք իրանական գազը տարանցել դեպի Եվրոպա Վրաստանով և դառնալ իսկապես լուրջ հանգույց և աշխարհաքաղաքական իմաստով ճեղքել այն պատը, որը կարծես թե երկար ժամանակ ձգտում են կառուցել Հյուսիսարավի դիմաց։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Մայր Գրիգորյանը, համեցեք պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Բագրատյան, իհարկե տենց շատ տրամաբանական է ձեր ասածը, բայց նաև ենթադրում է երկրորդ շերտի ուսումնասիրություն, այն է ինչ պաշարներ կան, ինչ տրանսպորտային ծախսեր կան, ես նկատի ունեմ գազամուղային, և ինչ ներդրումներ են անհրաժեշտ, որպեսզի այնու ամենայնիվ այդ ծավալի գազ լինի մեր հարավում իրենց հյուսիսում, և այդ արդյոք հնարավոր է ողջամիտ ծախսերով ապահովել նման ծավալի գազ, որը իմաստ ունի հետագայում մտածել նաև իրա տարանցման մասին։ Դա բավականին բարդ է, մենք այդ հարցերին բնականաբար անդրադառնում ենք, երբ որ սվոպ գործարքներն են քննարկում, ներսը հասկանալով, թե տարածաշրջանում սվոպ գործարքների ինչ հնարավորություն կա, բայց այնուամենայնիվ ստեղ անհրաժեշտ է նախ եւ առաջ գնահատել տեխնիկական հագեցվածությունը և պոտենցիալ ծավալները, որոնք կարող են այնտեղ գոյանալ կամ հասցնեն Իրանի հյուսիս մեր հարավ։ Ստեղ շատ, որքան էլ հետաքրքիր թվա գաղափարը, շատ միանշանակ չի, որ տնտեսական տրամաբանություն կունենա նմանատիպ պրոյեկտը գլոբալ իմաստով, և դրա մասին է վկայում նաև սահմանափակ ծավալները, այսօրվա մենք կարծում ենք, որ դրանից է բխում նաև սահմանափակումը ծավալների, որը մենք այսօր ունենք մեր գազ էլեկտրաէներգիայի դիմաց ծավալային ընդհանուր կոնտեքստում։ Շնորհակալություն։ Համեցեք արձագանքի համար, պարոն Բագրատյան։ Շնորհակալություն։ Հետաքրքիր է, քննարկվում է իրանական կողմի հետ, որ գազ էլեկտրակայանության դիմաց ծրագիրը այնքան ընդարձակվի, որ դա նաև արտահանվի, ոչ միայն Իրանը գնի, այլ նաև արտահանվի որպես էներգիա արտադրության հետաքրքիր բաղադրիչ, և բացի այդ, իսկ ինչու ոչ, եթե այսօր մենք բոլորս գիտենք Եվրոպան էներգետիկ ճգնաժամ է սպասվում, և իրենք փնտրում են ցանկացած հնարավորություն էներգակիրներ ներկրելու։ Մենք ասում ենք ֆինանսավորման խնդիր, եթե կա, եթե աշխարհաքաղաքական խնդիրը հաղթահարում ենք, ֆինանսական խնդիրը դա կարգավորող խնդիր է, նույն Եվրոպան պատրաստ է ֆինանսավորելու նման ծրագրերը, որովհետև ի վերջո այն մեծ գումարները, որ հիմա վճարվում են չունենալով գազի անհրաժեշտ պաշարներ, մինչև 3000 եվրո, հիշպեք 1000 խորանարդ մետրի գինը հացներ, դա հաշվարկները պարտություն տալի, որ շատ ավելի հեշտ է խողակաշարը անցկացնել, հաղթահարելով իհարկե նաև համաձայնեցնելով, համադրելով աշխարհաքաղաքական որոշակի խնդիրները։ Եթե հնարավոր է, ամեն դեպքում ես կարծում եմ, որ արժե առաջարկը դրել քննարկման։ Շնորհակալություն։ Էլեկտրաէներգիայի արտահանումը ընդհանրապես շատ հետաքրքիր թեմա է, և կարծում եմ, որ մեզ համար ընդգծված ակտուալություն ունի, և շատ լավ է, որ մենք երկու ուղղությամբ ըստ էության իրականացնում ենք էներգետիկ հաղորդակցության գծերի կառուցման ծրագրեր, և դեպի հյուսիս, դուք գիտեք, և դեպի հարավ։ Եվ կարծում եմ ճիշտ է, և զգում եմ նաև ձեր հորդորը, մենք պետք է շատ ավելի ինտենսիվ դա անենք, որովհետև այո, տարածաշրջանում
Nu am înainte energetica, electroenergia e artan, manhanara voruționere, e a canoren metacelen, izmen cu nenk, ai nu am înainte energetica macar, arta drucean e ta caruțvațca, vorușat aveli meț potențial unic, an menchi viciaki e octagorțel. Dar nu-i nisc et potențiale e temenc ciști octagorțenc, dar dreaca n-ați deci sunt cu nena, merg nerkin saca gânerii vrea. Vreau să nerkin saca gânerii. Չնվազման հիմնական պատճառներից մեկը այն է, որ վաճառքը քիչ է։ Ծավալին adekvat չի, այն ինչ որ հնարավոր անել, եւ այդ իմաստով կարծում եմ, այո, պետք է տեմպ տանք, որպեսզի մենք մինչև մեր հյուսիսային եւ հարավային սահման էլեկտրական գծերի լիարժեք բան ունենանք, արդյական համակարգեր։ Շնորհակալ եմ։ Վիգեն Խաչատրյան, համեցեք։ Շնորհակալություն։ Հարցը սուղում եմ նախարար հարգելի պարոն Դումանյանին, վերջերս մեծ արգով վարչապետ իր հայտնի հարցազրույցում ՀՄԵԿ-ով նկատեց, որ մեր ինքնիշխան պետականության կառուցման հիմքում տեսական